Անգարում եմ ասաց. Trust that it stops. I know, yeah, exactly. If you're prepared. Sorry. I like it. Elvis won't allow it, don't worry. How are you? Everybody get back to work. Hello. Good evening, sir. Welcome. Good evening. Good evening. Hello. Welcome, sir. Ah, very nice to see you. Deputy Prime Minister Gregorian, ministers, members of the diplomatic corps, Փոխվարչապետ Գրիգորյան, նախարարներ, դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներ, Հայաստանի կառավարության անդամներ, գործընկերներ, բարեկամներ, ողջունում եմ բոլորիդ։ Թույլ տվեք նաև ողջունել պետք քարտուղարության պատժամիջոցների գծով համակարգող դեսպան Ջեյմս Օբրայանին։ Ջիմը Հայաստանի հետ աշխատանքի մեծ փորձառություն ունի և շատ ուրախ ենք, որ նա այս շաբաթ Երևանում է։ Այսօր մենք տոնում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների անկախության օրը։ 1776 թվականի հուլիսի 4-ին ամերիկյան գաղութների բնակիչ տղամարդիկ և կանայք որոշեցին պատասխանատվություն ստանձնել իրենց ճակատագրի համար և ջանքել գործադրել կառուցելու մի երկիր, որտեղ նրանք և ամերիկացիների հաջորդ սերունդները կկարողանան ապրել խաղաղ ու ազատ։ Ինչպես ամերիկյան գաղութները 247 տարի առաջ, այնպես էլ Հայաստանի ժողովուրդն այսօր ձգտում է կերտել իր ապագան, հիմքը ընդունելով Հայաստանի քաղաքացիների արժեքներն ու հավակնությունները։ Սակայն ապագայի հանդեպ վստահության համար անհրաժեշտ է անվտանգության զգացում ունենալ ներկայում։ Հենց այդ պատճառով էլ Միացյալ Նահանգները գործուն աջակցում է Ադրբեջանի հետ տևական և արժանապատիվ խաղաղության հասնելուն և էթնիկ հայերի իրավունքներն ու անվտանգություններն ամենուր ապահովվելուն միտված Հայաստանի կառավարության քայլերին։ Հայ-ամերիկյան փոխգործակցությունն ամուր է ու առավել ամրապնդվում է, և ես հպարտ եմ այն առաջընթացով, որ արձանագրել են երկկողմ կապերի ամրապնդման ուղղությամբ Հայաստան ժամանելու իմ առաջին ամիսներին։ Իմ ժամանելուց հետո եղել եմ բարձրաստիճան ամերիկյան պաշտոնյաների այցելություններ, հայաստանյան գործընկերների հետ դիտարկելու կոմերցիոն ու տնտեսական նոր փոխգործակցության հեռանկարները, ընդլայնելու մեր անվտանգային կապերը, արմատավորելու Հայաստանի ժողովրդավարական ձեռքբերումներն ու ընդլայնելու ճանաչողական այցերը։ Առաջիկա 3 տարվա ընթացքում ես կշարունակեմ այս համագործակցության ու կապերի խորացման ուղված ջանքերը։ Մեր այսօրվա տոնակատարությունը Մեմֆիսյան բլյուզի մոտիվներով է։ Մեմֆիսը Ամերիկայի հարավում է Թենեսի նահանգում և հայտնի է իր հարուստ երաժշտական ավանդույթներով ու համեղ ուտեստներով՝ Մեմֆիսի բարբեքյուով։ Հենց այստեղ են սկիզբ առել բլյուզը, ռոքնռոլը, այստեղ են ծնվել շատ ու շատ հայտնի երաժիշտներ, այդ թվում Բիբի Քինգը և Էլվիս Պրեսլին, որն այսօր մասնակցում է մեր երեկոյին։ Էլվիս, որտեղ ես արձագանքիր։ Մեմֆիսը նաև այն քաղաքն է, որը լավագույնս մարմնավորում է ամերիկյան տոկունությունն ու առաջընթացը տասնամյակների ընթացքում։ 1950-60-ականների քաղաքացիական իրավունքների շարժման ժամանակահատվածում Մեմֆիսն աչքի էր ընկնում իր ակտիվիզմով։ Մեմֆիսը նաև մի քաղաք է, որ տարիներ շարունակ ազատության ու հավասարության համար պայքար է ծավալել, դիմակայել այդ իդեալներին հասնելու ճանապարհին տարբեր ժամանակներում առկա մարտահրավերներին։ Մեմֆիսն այն քաղաքն է, որ միշտ պատրաստ է պայքարել ճիշտ ուղու համար։ Այսօր նշելով Ամերիկայի անկախության օրը ուզում եմ վերհիշենք, որ Ամերիկան իր ծնունդով պարտական է անհատների մի խմբի, որոնք պատրաստ էին պայքարել իրենց ազատության ու իրենց սեփական ուղին ընտրելու իրավունքի համար։ Եվ 1776 թվականի հունիսի 4-ից անկախության հռչակագրի ընդունման պահից մենք երախտապարտ ենք այն խիզախ ամերիկացիներին, այդ թվում Մեմֆիսցիներին, որոնց ջանքերը նպատակաուղված են եղել Միացյալ Նահանգները ավելի կատարյալ միություն դարձնելուն։
Հայաստանում առաջին անգամ տոնելով Միացյալ Նահանգների անկախությունը շնորհակալություն եմ հայտնում բոլոր ներկաներին, ինձ այստեղ ցուցաբերած ջերմ ընդունելության եւ ինձ ձեր մշակույթին, խոհանոցին ու կարծիքներին հաղորդակից դարձնելու համար։ Երկրի տարբեր վայրեր իմ այցելությունների ժամանակ։ Ձեր գերազանցություն, հարգելի տեկին դեսպան, հարգելի գործընկերներ, տիկնակ եւ պարոնայք, անձամբ եւ կառավարության անունից սրտանց շնորհավորում եմ ամերիկացի բարեկամներին եւ գործընկերներին անկախության գալիք օրվա առթիվ։ Իրապես հուլիսի 4-ը հատուկ տեղ է զբաղեցնում ամերիկացիների սրտերում որպես ազատության եւ ժողովրդավարության սկզբունքների ծննդյան օր։ Այս օրը հիշեցնում է մեզ այն ճանապարհի մասին, որն անցել է ԱՄՆ-ն, եւ այն հսկայական առաջընթացի մասին, որն ԱՄՆ-ն ձեռք է բերել ազատության եւ արդարության սկզբունքների հաստատման գործում։ Մեր ժողովուրդները, թեև աշխարհագրորեն հեռու են գտնվում իրարից, միավորված են ընդհանուր արժեքներով, ժողովրդավարության, ազատության եւ մարդու իրավունքների նկատմամբ հավատարմությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների անկախության հռչակագրում ամրագրված այն սկզբունքները հոգեհարազատ են նաև հայ ժողովրդին, որն իր պատմության ողջ ընթացքում պայքարել է հանուն այդ սկզբունքների առաջմղման։ Մեր երկու երկրների միջև հարաբերությունների զարգացման գործում մշտապես կարևոր դեր է խաղացել ամերիկահայ համայնքը, ում օգտվելով առիթից նույնպես շնորհավորում եմ։ Հպարտ ենք, որ իրանց կրկնաջան աշխատանքի եւ նվիրումի շնորհիվ ամերիկահայերը նշանակալի ներդրում են ունեցել ամերիկյան հասարակության գայուն զարգացման գործում։ Հարգելի գործընկերներ, այսօր Հայաստանն ու Միացյալ Նահանգներն ամուր գործընկերություն են հաստատել, որը վերջին տարիների ընթացքում շարունակաբար ընդլայնվում է, ամրապնդվում է, հասնելով ռազմավարական երկխոսության մակարդակի։ Մեր գործընկերությունը հիմնված է փոխադարձ հարգանքի, արդարության, խաղաղության ու մարդկային արժանապատվության հիմնարար սկզբունքների ընդհանուր տեսլականի վրա։ Մենք մեծ նշանակություն ենք տալիս ԱՄՆ հետ առևտրատնտեսական կապերի խորացմանը։ Այս առումով համագործակցության զգալի հնարավորություններ եւ ներուժ կա մասնավորապես բարձր տեխնոլոգիաների, ֆինանսաբանկային եւ էներգետիկայի ոլորտներում։ Իհարկե մեր գործընկերությունը միայն քաղաքականություն ու տնտեսության մասին չէ, այլ նախ եւ առաջ մարդկանց մասին է, մարդու իրավունքների պաշտպանության, մեր ընդհանուր հանձնառության մասին է, մեր ընդհանուր ձգտման մասին է կառուցել այնպիսի հասարակություն, որտեղ յուրաքանչյուր անհատ հնարավորություն կունենա իրացնելու իր ողջ ներուժը։